Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Հաշվի առնելով համացանցում տարաբնույթ մեկնաբանությունները, կցանկանամ երկու տեսակետի արձագանքել։ Նախ համառոտ կներկայացնեմ ինչ է տեղի ունեցել։ 2025 թվականի հունիսի 27-ին Մայր Աթոռում հրավիրվել էր քահանաների ժողով, որի աշխատանքները համակարգելու էր Միքայել Սրբազանը։ Այդ ժողովը կազմակերպչական իմաստով հրավիրվել էր մեկ ամիս առաջ։ Քրեական վարույթը նախաձեռնվել է 2025 թվականի հունիսի 17-ին։ Սակայն հունիսի 27-ն էր ընտրվել Միքայել Սրբազանին ձերբակալելու համար։ Այդ օրը առավոտյան վաղ, երբ ԱԱՑ աշխատակիցները այցելել էին Մայր Աթոռ, իրենց տեղեկացրել են, որ 200-ից ավելի քահանա է այստեղ մասնակցելու ժողովին և սխալ է դիտվելու, որպեսզի բոլորի աչքի առջև դուք իրենց հոգևոր հորը կամ եղբորը ձերբակալեք։ Առաջարկվել էր ժողովից հետո Միքայել Սրբազանը կամովին ներկայանա, քանի որ խուսափելու մտադրություն չի ունեցել։ ԱԱՑ աշխատակիցները չեն համաձայնվել և ասել են, որ պետք է հիմա կատարվի քննիչի որոշումը։ Երբ լուրը Միքայել Սրբազանի հետ միասին ասեցին քահանաներին, դա առաջացրեց նրանց արդար զայրույթը։ Ներկա քահանաները դա համարեցին եկեղեցու և անձամբ իրենց դեմ ուղղված քայլ։ Այդ ընթացքում Մայր Աթոռի տարածք ներխուժեցին դիմակայված ԱԱՑ հատուկ ջոկատի ծառայողները և ոստիկանները։ Ընթացքում նաև քաղաքացիներ էին ներս մտնում։ Իմ կարծիքով իշխանությունները հատուկ սրեցին վիճակը, բայց այն դուրս եկավ իրենց վերահսկողությունից, քանի որ ներկայացող քաղաքացիներն իրենց գիտակցության մեջ Մայր Աթոռը պաշտպանում էին ապօրինի ներխուժումից, և իրականում այդպես էր։ ԱԱՑ և ոստիկանության ծառայողների մի քանի գրոհի փորձերը ձախողվեցին, ինչից ելնելով նրանք նահանջեցին։ Ի դեպ, չեմ կարող չնշել, որ ԱԱՑ և ոստիկանության ծառայողների մի մասի սրտովը չէր այդ ամբողջ գործընթացը։ Այդ ընթացքում Միքայել Սրբազանը երկու անգամ փորձ է կատարել նստել մեքենա և գնալ քննչական կոմիտե, բայց օբյեկտիվորեն չի կարողացել։ Հետագայում, երբ ոստիկանության և ԱԱՑ ծառայողները հեռացել էին, Միքայել Սրբազանը իր պաշտպանների ուղեկցությամբ կամովին ներկայացել է քննչական կոմիտե։ Հիմա կանդրադառնամ երկու տեսակետի, որոնք համացանցում պտտվում են։ Տեսակետ առաջին. ինչու Միքայել Սրբազանը հանձնվեց կամ ովքեր խորհուրդ տվեցին նրան։ Նախ ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ որոշումը կայացրել է Միքայել Սրբազանը։ Ոչ կաթողիկոսը, ոչ էլ ներկա եպիսկոպոսները չեն ազդել Միքայել Սրբազանի որոշման վրա։ Սրբազանն ասում էր. «Ես չեմ վախենում և թաքցնելու բան չունեմ, ինքս եմ գնում»։ Միքայել Սրբազանի հոգևոր եղբայրներն ասել են, որ ինչ որոշում կայացնես, քո կողքին ենք։ Եթե Միքայել Սրբազանին ճանաչեիք, ապա նման հարց չէր առաջանա, որ իրեն կարող են ցուցում տալ կամ ազդել իր վրա անելու մի բան, որը նա չի ուզում անել։ Ես ինքս էլ որպես փաստաբան կարծիք եմ հայտնել, որ ճիշտ է կամովին գնալը, քանի որ հակառակ դեպքում դա կմեկնաբանվեր որպես քննությունից խուսափում։ Այսպես ասեմ, կար երկու տարբերակ՝ կամովին գնալ կամ հարկադրաբար։ Երրորդ տարբերակ չկար։ Որքան էլ զգացմունքային ֆոնի տակ ասենք, որ թող չգնար, մենք կպաշտպանեինք։ Ցերեկը չստացվեր, գիշերը կգային, գիշերը չստացվեր, Գյումրի մեկնելիս կձերբակալեին։ Իշխանությունը եկեղեցու մասով հատել է բոլոր կարմիր գծերը և պատրաստ էր ուժ կիրառելով և Սրբազանին նվաստացնելով ձերբակալել։ Դա չստացվեց միայն հոգևորականների և եկեղեցու զավակների ջանքերի շնորհիվ։ Ի դեպ, նշեմ, որ Արման Թաթոյանը ուշ է եկել Մայր Աթոռ, երբ վաղուց Սրբազանի կողմից որոշումը կայացված էր, այնպես որ նա էլ չի ազդել Սրբազանի վրա։ Տեսակետ երկու. Ինչու Միքայել Սրբազանը հայտարարություն տվեց վարչապետի թեկնածուի հետ կապված հարցով։ Ինչպես հիշում եք, քննչական կոմիտեի ճանապարհին լրագրողների կողմից այդ հարցը բարձրացվել է։ Իսկ հետագայում արդեն ամբողջ համացանցում պտտվում էր Էդմոն Մարուքյանի առաջարկած այն տարբերակը, որ պետք է Միքայել Սրբազանը լինի ընդդիմության վարչապետի թեկնածու։ Ես հասկանում եմ, որ թե բարի ցանկություններից, թե քաղաքական հաշվարկներից ելնելով կարող էր նման առաջարկ լինել և տարածվել։ Սակայն եկեք այդ իրավիճակին նայենք Միքայել Սրբազանի շահերի տեսակետից։ Միքայել Սրբազանին մեղադրում են իշխանությունը զավթելուն ուղղված կոչեր անելու համար։ Միքայել Սրբազանն ասում է. «Ես քրեական օրենսգրքով արգելված նման կոչեր չեմ արել»։ Եվ այս գործընթացին զուգահեռ Միքայել Սրբազանին վարչապետի թեկնածու են ուզում դարձնել և իր համաձայնությունը ստանալ։ Նույնիսկ ձերբակալելու օրը լրագրողների հարցին հնչեցրած պատասխաններն արդեն ներկայացվել էր քննիչի կողմից դատարան, որպեսզի կալանավորման միջնորդությունը հիմնավորեն։ Այսինքն իշխանությունը ամեն ինչ անում էր, որպեսզի փորձի թե կալանավորման հարցով ապացույցներ ունենա, թե մնացած հարցերով։ Իշխանությունը ինչպես եկեղեցին, այնպես էլ Միքայել Սրբազանին ցանկանում է կապակցել Բագրատ Սրբազանի գործի հետ, որպեսզի ցույց տա, որ տեսեք, եկեղեցին բռնի ուժով ցանկանում էր իշխանություն փոխել, իսկ Սրբազանի կոչը այդ լույսի ներքո է ցանկանում ներկայացնել։ Եթե հիշեք Նիկոլ Փաշինյանի վերջին հայտարարությունները, ապա կտեսնեք, որ այդ կապն են փորձում արհեստականորեն ստեղծել։ Մի քանի օր առաջ Բագրատ Սրբազանի գործի հետ կապված ձայնագրություններ էր տեղադրում Նիկոլ Փաշինյանը եւ զուգահեռ մեկնաբանություններ էր կատարում, փորձելով դա կապել Մայր Աթոռի հետ։ Բագրատ Սրբազանը Մայր Աթոռի արքեպիսկոպոս է, բայց այդ քաղաքական գործընթացի մեջ նա մտել է իր անձնական պատասխանատվությամբ, ինչի առնչությամբ նրա Տավուշի թեմի առաջնորդի լիազորությունները կասեցված են։ Այս նկատառումներից ելնելով է, որ Միքայել Սրբազանը հստակ հայտարարություն է կատարել։ Այդ հայտարարությունը կազմվել է 5 պաշտպանների ներկայությամբ։ Որևէ մեկի հետ այդ մասին չի քննարկվել։ Դրսից զանգ չի եղել, ներսից զանգ չի եղել։ Այդ որոշումը կայացրել է Միքայել Սրբազանը։ Մենք 5 պաշտպաններս համակարծիք ենք եղել Սրբազանի հետ։ Մնացած հարցերին, այդ թվում քրեական գործի անհիմն լինելու եւ ապօրինի կալանավորմանը կանդրադառնանք 2025 թվականի հունիսի 30-ին, երկուշաբթի օրը, ժամը 10:30-ին Փաստաբանների պալատի մեծ դահլիճում՝ Միքայել Սրբազանի պաշտպանական թիմի կողմից հրավիրված մամուլի ասուլիսի ժամանակ։ Այնպես որ լրագրողներ սիրով հրավիրում ենք ասուլիսի։ Այսքանը, շնորհակալություն։